Արաքս գետից այն կողմ Հայոց Նախիջևան գավառի տարածքն է իր պատմական քաղաքներով ու գյուղերով, որոնցում այսօր ապրում են պատմությունը նենգափոխած օտարները։ Ջուղաքաղաքի 5 գերեզմանատան խաչքարերը, լինելով այդ պատմության լուռ և կանգուն վկաներ, հիմնահատակ կործանվեցին 2005 թվականի դեկտեմբերին Ադրբեջանի զինված ուժերի կողմից։ Ահա այսպես է ոչնչացվում համաշխարհային քաղաքակրթությունը։ Բարձրունի գյուղը միշտ էլ եղել է հայ-թուրքական կռիվների թատերաբեմ։ Լինելով սահմանակից Նախիջևանի տարածքին, դեռևս անցյալ դարի սկզբներից միշտ էլ ենթարկվել է գնդակոծման և ասպատակության։ Հիմա էլ պատում են այդ կռիվներից Ֆիդայի առուրուց ավագի, գնդացրորդ Կարապետի, Հայոց առաջին հանրապետության սպա Խաչատուր Մարգարյանի մասին։ Այսօր էլ կրակոցներ են լինում դիմացի սարերից և զոհվում, վիրավորվում են այս զինվորները։ Կրակոցները լսվում են Հայոց պատմական Նախիջևանը զավթած ազերի թուրքերի կողմից։ Բարձրունուց մինչև Նախիջևան մեկ քայլ է, ձեռքդ մեկնես կհասնի, այսքան մոտիկ ու այնքան հեռու։ Ոցասարը հայ թագավորների որսատեղին էր, հպարտ, խրոխտ։ Այս խաչքարերը բերեցին ռուս զինվորները, երբ կռիվներն այս սարերում նոր էին սկսվել։ Բերեցին զրահա մեքենայով, փախցրել էին թուրք ուժանի ձեռքից։ Բերեցին և պատմեցին, որ Քամուխաչ եկեղեցին էլ չկա, որ մեր հարևանները քարուքանդ են արել, հողին են հավասարեցրել եկեղեցին։ Բարձրունուց մի ոտնակածան ճանապարհ է անցնում, գնում հասնում Քամուխաչ եկեղեցին, որ Բարձրունում, Նախիջևանում և Հարակից գյուղերում ապրող բնիկ հայերն ուխտի էին գնում։ Մինչ այս կռիվները եկեղեցին կար պիսական վիճակում։ 20-ական թվականներին, երբ խորթայնացվեց Նախիջևանը և բռնակցվեց խորթային Ադրբեջանին, սկսված ֆիզիկական և հոգևոր սպանդը իր վերջնական նպատակին հասավ։ Այսօրվա Նախիջևանի ինքնավար հանրապետությունը պետք է ասել, որ իր կազմի մեջ ընդգրկում է պատմական Հայաստանի 5 գավառները, դա վասպուրական աշխարհի Գողթան և Նախճավան գավառներն են, Սույնիքի Ճահուկ և Երնջակ և Արարատի Շարուր գավառը։ Հայաստան աշխարհի միջն աշխարհում գտնվող այս պատմական տարածքը մեր մշակույթի գիր ու գրշության, ճարտարապետության, քանդակորության նշանավոր օջախներից մեկն է։ Պետք է ասել, որ Նախիջևանյան մշակույթը հայկական մշակույթի նյութական ժառանգության խոշորացավալ աչքի ընկնող հատվածներից մեկն է, որի մշակույթը սկսում է դերևս Քրիստոսից առաջ 5-4 հազարամյակից ի վեր։ Խորթային տարիներին Նախիջևանը պատճառաբանվելով սահմանային գոտի փակ էր հայերի համար։ Այդ տարածքում արգելվում էին լուսանկարելը, նկարահանելը,
Հատուկ թույլտվություն եւ անցագիր էր պետք Նախիջևանի տարածք մտնելու համար։ Իսկ հայ մտավորականի համար մուտք Նախիջևան զանազան միջոցներով արգելվում էր։ Ադրբեջանական այս քաղաքականությունը Կրեմլում ունենալով կնքահայրեր, պատճառներից մեկը եղավ, որ երկրամասը մեկուսացավ Հայաստանից։ Նախիջևանում մնացել էին միակ կաղաղակող հուշագրերը, եկեղեցիները, խաչքարերն ու գերեզմանոցները։ Թուրքը լավ գիտի Նախիջևանի սկիզբն ու պատմությունը։ Ուստի ամեն ինչ անում է, որ չիչացնելու, ջնջելու, կեղծելու, պղծելու համար։ Վերջնականապես ջարդվեցին, հողի ու ջրի տակ թաղվեցին հային ու իր կրոն հիշեցնող ամեն ինչ, որոնք դեռ մնացել էին Նախիջևանի տարածքում։ Գողթան գավառը մեր մշակույթի մայրն է եղել։ Գողթան գավառը Նախիջևանը այդ այն տարածքն է, որտեղ Նոյը Արարատից իջնելով առաջինը հանգրվանել է այդ տարածքում։ Մեսրոպ Պաշտոցը այստեղ է հիմնել իր առաջին դպրոցները, որտեղ ուսուցանել են հայերեն լեզուն, հայերեն գիրը։ Այս փոքրիկ տեխնիկային թատրոնը Ակուլիս է կոչվում ոչ միայն այն պատճառով, որ ես, որ նրա հիմնադիրն եմ, արմատներով Ակուլիսից եմ, հայրս Ակուլիսից էր, այլ հիմնական պատճառն այն է, որ մենք ցավոք սրտի պատմությունը մեզ այնպիսի շրջանակների մեջ դրեց, որ մի շարք աշխարհագրական հայկական անուններ սկսեցին մոռացության մատնվել։ Ակուլիսը մոռացության մատնվող անուններից էր, որը շատ մեծ անարդարություն կարող է համարվել, եթե իսկապես մոռացվի։ Որպեսզի չմոռացվի, այս թատրոնը կոչեցինք Ակուլիս, երեխաները գալիս են այստեղ եւ այդ անունը մնում է նրանց հիշողության մեջ։ Ակուլիս Նախիջևանի Գողթան գավառի ամենաշեն քաղաքներից մեկը, որը այնքան շատ բան է տվել մեր մշակույթին հատկապես։ Հայաստանի շատ տարածքներ եղել են, բայց Նախճևանը եղել է իմ ամենակարոտով, ամենասիրելի, գեղեցիկ տեղը, որը նաև իմ ծննդավայրն է, որը 46 թվականին ծնվել եմ Ագուլիսում, եւ ինչն է հետաքրքիր, որ անցել են տարիներ, բայց հիշողությունները դեռ մնացել են։ Ագուլիսը մնաց միակ քաղաքը իմ հիշողությունների մեջ, որովհետեւ այնտեղ կային եկեղեցիներ, այնտեղ կային սովորություններ, այնտեղ կար բարբար, որը խոսվում էր մեր ընտանիքում։ Այդ բարբարը նույնպես ինձ դաստիարակել էր, որպեսզի ես հայ մնայի, հայեցի դաստիարակվեի։ Մեր թվարկությունից առաջ 5-7-րդ դարերում Նախիջևանի տարածքը գտնվել է Ուրարտական պետության, ապա Երվանդունիների, Արտաշեսյանների, Արշակունիների հայկական թագավորությունների կազմի մեջ։ Կան նաև օտարերկրյաց ճանապարհորդների թողած տեղեկություններ, ովքեր փաստում են, որ Նախիջևանը եղել է Հայաստանի մի մասը։ Վիլեմ դե Ռուբրուկն ու Պլանո Կարպինին դեռևս 13-րդ դարում արևելյան երկրներ ճանապարհորդելու ժամանակ արձանագրել են։ Այստեղ կար ժամանակ, որ 80 հայ եկեղեցիներ կային, բայց մնացել են երկու փոքրիկ եկեղեցիներ միայն, այլադավ ասպատակողները ոչնչացրել են։ Կովմա եկեղեցուց ներքև գտնվում է Քրիստափոր եկեղեցին։ Քրիստափոր եկեղեցին հետաքրքիր էր այն առումով, որ մի քանի տարի առաջ թուրքերը փորել էին այն ակնկալիքով, որ ոսկի փնտրեին, և դուրս էր եկել 12 առաքյալների նկարները։
Լավինյա բաժակ Մելիքյանը լինելով Ագուլիսեցի, ծննդավայրը Ագուլիսեցի, անպայման ուզում էր տեսնել իր հորական տունը, գնումեր փնտրելու հիշողություններով, որ տեսնել որտեղ է ծնվել իր մայրը։ Քաղաքական շրջանակներում միշտ էլ Նախիջևանը դիտվել է որպես Հայաստանի մաս։ Նու դրա ապացույցը եւ այն է, որ երբ որ հայկական մարզեր կազմավորում Նախիջևանը մցվել է հայկական մարզի մեջ, եւ այն բանից հետո, երբ որ կազմավորեց Երևանի նահանգը, Նախիջևանի գավառը մցվեց Երևանի նահանգի մեջ։ Բաթումի պայմանագրից հետո, երբ որ Նախիջևանը անջատվել էր ըստ Բաթումի պայմանագրի Հայաստանի Հանրապետությունից, ասեմ, որ ըստ այդ պայմանագրի սահմանը Երևանից եւ Էջմիածնից ընդամենը 7 կիլոմետր հեռավորությամբ էր գնում, անջատվում էր համարյա ամբողջ Արարատյան դաշտը Հայաստանից, այնուհետև Արփագետով դեպի Եղեգնաձոր բարձրանում էր սահմանը, հետևապես դրանով փաստորեն ոչ միայն Նախիջևանը, այլև Դարալագյազի մի մասը անջատվում էր Հայաստանից եւ անցնում էր Օսմանյան Թուրքիայի տիրապետության տակ։ Թուրք-հայկական պատերազմից հետո Ալեքսանդրոպոլի կոնֆերանսի օրերին թուրքերը համառորեն դրեցին եւ պահանջեցին, որպեսզի Նախիջևանը անջատվի Հայաստանից։ Դաշտորսից 18-րդ դարերում հայկական մանրանկարչության եւ մատենագիտության վրա մեծ է եղել Նախիջևանյան դպրոցի ազդեցություն։ Մատենադարանում պահպանվում են հենց Նախիջևանում ստեղծված մի քանի տասնյակ ձեռագրեր։ Գործել են Վարդան եւ Հակոբ Գրիշները, Հակոբ Բստեցին, Հակոբ Ջուղայեցին, Նաղաշ Հովնաթանը եւ ուրիշներ։ Հայկական ժողովրդական երկերաժշտությունը սերտորեն առնչվում է Նախիջևանի կամ պատմական Գողթան գավառում ծնունդ առած Գողթան երկերի։ Գողթան գավառից երկան Կոմիտասը, Արամ Խաչատրյանի եւ Արամ Նրանգուլյանի արմատները եւս գողթնում են։ 19-րդ դարում Ագուլիս են մուտք գործում դաշնամուրն ու ջութակը, իսկ 1876 թվին Հայաստանում առաջինը Նախիջևանում է հնչել երգեւոն։ Կնքված պայմանագրով, Ալեքսանդրոպոլի պայմանագիրին է, այնտեղ հատուկ կետ մցվեց, որտեղ ասված է, որ Շարուրը, Նախիջևանը եւ Հարակից որոշ շրջաններ, խոսքը Դարալագյազի որոշ շրջանների մասին է, անջատվում էին Հայաստանից, այսինքն ոչ թե միացում էին անմիջապես Թուրքիային, այլ նրա հովանավորության տակ էին դուրում, մինչեւ այնտեղ հատուկ ադմինիստրացիայի ստեղծումը, ըստ որում հատուկ շեշտված էր, որ Հայաստանը չի կարող մասնակցել այդ ադմինիստրացիայի ստեղծման, այսինքն զրկվում էր այդ ադմինիստրացիան ստեղծելու կամ մասնակցելու հնարավորությունից։ 20 թվականի վերջին Հայաստանը եւս խորհրդայնացավ։ Խորհրդայնացման կապակցությամբ Ադրբեջանում գումարվել էր Ադրբեջանի կոմունիստական կուսակցության կենտկոմի քաղբյուրուի եւ քաղբյուրուի միացյալ նիստ, որտեղ որոշում կայացվեց վիճելի տարածքների մասին, եւ շուտով լույս ընձայվեց դեկտեմբերի 1-ին Նարիմանովի հայտնի դեկլարացիան, որի մեջ ասված էր, որ երկու այդ հանրապետությունների եւ ժողովրդների միջեւ ստեղծվում է սերտ բարեկամություն ու դաշինք, եւ որ վիճելի տարածքներ համարվող Լեռնային Ղարաբաղին տրվում է աշխատավոր գյուղացիության տրվում է ինքնորոշման իրավունք, իսկ Զանգեզուրը եւ Նախիջևանը համարում են Հայաստանի անբաժանելի մասը։ Ուսումնական եւ մշակութային կենտրոններ էին համարվում Ագուլիսն ու Ցղնան, որտեղից ծերված են շատ հայ մտավորականներ՝ Վիլյամ Սարոյանը, Ռուբեն Մամուլյանը։ Արմատներով Նախիջևանի երկրամասից են Մանուկ Աբեղյանը, Գևորգ Ջահուկյանը, Տիգրան Պետրոսյանը, Դավիթ եւ Հենրիկ Մալյանները, Անրի Տրուայան, Մայքլ Արլենը, Էդգար Շահինը, նկարչուհի Գայանե Խաչատրյանը, Ավետ Ավետիսյանը, Ստեփան Գևորգովը, Նախիջևանի գավառում են ծնվել հայ պետական եւ ռազմական գործիչներ Քրիստափոր Միքայելյանը, Ռոստոմ Ստեփան Զորյանը,
Գարեգին Նժդեհը։ Համաշխարհային երկրորդ պատերազմի վերջին ատոմային ռումբի պայթյունից կործանվեցին Հիրոսիմա և Նագասակի քաղաքները։ Շատ չանցած խորհրդային միությունն էլ փորձարկեց իր ռումբը, որի ստեղծման գործում մեծ ներդրում է ունեցել շահապոնքի տարածքում ծնված խորհրդային հետախույզ գեներալ լեյտենանտ Հայկ Հովակիմյանը, որին վստահում էր Ստալինը։ Մի անգամ նա Բերիային ասել է. «Լավրենտի, այս մարդը իր բնական մահով պետք է մեռնի»։ Նախիչևանյան արմատներ ունի նաև մեր օրերի գեներալ Ստեփան Միրզոյան։ ՝ 1921 թվականի մարտի 16-ին կնքվեց ռուս-թուրքական բարեկամության և եղբայրության պայմանագիրը, որի երրորդ հոդված մասնավորապես ասում է. «Պայմանավորվող կողմերը համաձայն են, որ Նախիջևան մարզը կազմի ինքնավար տարածք Ադրբեջանի խնամակալության ներքո, այն պայմանով, որ Ադրբեջանը սույն խնամակալությունը չի զիջի մի երրորդ պետության»։ Փաստորեն Մոսկվայում վերջնականապես լուծվեց Նախիջևանի խնդիրը։ Դա խայտառակ և տրամաբանությունից դուրս պայմանագիր էր, որ կնքվեց առանց Հայաստանի մասնակցությամբ, իսկ Ադրբեջանը ոչ մի սահմանային և տարածքային կապ չուներ Նախիջևանի հետ։ Կարսի համաժողովի նախորյակին փորձարվեց բարձրացնել Նախիջևանի հարցը, փորձելով այն Հայաստանի խնամակալության անձնել կամ հաստատել նոր սահմանները, սակայն արդեն ուշ էր։ Խորհրդային պատմագիտության ջանքերով Բաքվում կերտվեց հնարովի մի պատմություն, որի համաձայն աստիճանաբար վերացնում էին պատմական վավերագրերը։ Տարվում էր մի քաղաքականություն, որի պատճառով բնիկ հայրը թողնում ու հեռանում էին։ Հեռանում էին, թե պարզապես լավ էր աշխատում պետականորեն կազմակերպված տեղահանության ծրագիրը։ Ադրբեջանի Կենտկոմի կուսակցության որոշմամբ Նախիջևանում Կուսակցության մարզային կոմիտեի երկրորդ քարտուղարը պետք է լիներ կամ ռուս, կամ ոչ ադրբեջանցի, այլ ազգի։ Եվ այստեղ որպես երկրորդ քարտուղար գործուղվեց ազգությամբ հրեա Արոն Սոլոմոնովիչ Գարբերը։ Նա ինձ խնդրեց, որ ես նրան ծանոթացնեմ Նախիջևանի և պատմական, և արդի վիճակի հետ։ Ես սիրով ընդունեցի, պայմանավորվեցինք ծանոթության միջոցը, այսպես էլ, պիտի դուրս գայինք, շրջան գնայինք, և այս շրջաններում ես նրան ծանոթացնեի տեղի բնակավայրերի հետ։ Եվ այսպիսի մի ճանապարհորդությունը սկսվեց Նախիջևանից դուրս եկանք Մայրուղին, որը անցնում էր դեպի Շահբուզի շրջանով Սիսիան, Զանգեզուր, այս ճանապարհով դուրս ենք եկել քաղաքից։ Քաղաքից կես կիլոմետր անցնելով մեզանից Զախ կողմի ճանապարհի վրա կա ադրբեջանական գյուղ էր։ Ես նրան ասի, որ սա այս հիմա Բորշկոյում է Շեխ Մահմուդ, սա հին պատմական հայկական գյուղ է եղել։ Մոտենում ենք շրջկենտրոնին, բայց մինչև մոտենալը այնպիսի մի տարածք է ստեղծում, որ այսպես դեպի աջ նայում ենք Նախիջևան գետի Զախ ափին մի հին ամրոցի ավերակներն են երևում։ Ասում նայեք, Արոն Սոլոմոնովիչ, այս ամրոցները, այս ամրոցը, որ երևում է այստեղից, մեկը չի իհարկե, ուրիշներն էլ կան, այս մեծը, սա նախկին շահապոնիկն է, այս սա շահապոնիկն է, այս սա եղել է հին վանքատպատկան տարածք, ամրոց, գրչատուն, այստեղ աշխատել է մեր հին ամենախոշոր գիտնական փիլիսոփա, աստվածաբան
Գրիգոր Տաթևացին։ Նախիջևան է գալիս Հորթային միության կենտրոնի նախագահ Ալեքսեյ Ռիկով։ Իր հետ բերելով Նախիջևանի հայրից ստացած բազմաթիվ բողոք դիմումներ։ Նրա կարգադրությամբ ձերբակալվում և նույնիսկ գնդակահարվում են հանրապետության մի շարք ղեկավարներ, և հայրին թույլատրում է վերադառնալ իրենց բնակավայրեր։ Սակայն օգտվելով Ստալինյան ծավալվող բռնություններին ձեռնած հնարավորություններից, սկսում է գործել պետական մակարդակով կազմակերպված հայաթափման մի նոր, առավել անկասելի ծրագիր, որը շարունակվեց նաև հետագա տարիներին։ Հետագայում, երբ որ խոսք է լինում, Գարբերին ինձ ասում էր, այ Մինասյան ասում է, բանից դուրս է գալիս, որ ես տարածք ամբողջ Նախիջևանը հայ է եղել։ Այո, ասում եմ, իսկական հայկական տարածք է եղել սա։ Նրանք բարձրացրել էին հարց, որպեսզի կառուցեն ճանապարհ, մեծ այդպիսի նշանակություն ունեցող ճանապարհ, Նյուվադի Նախիջևան։ Երկու օր հետո տեղի ունեցավ կառավարության նիստ։ Ալիևը չմասնակցեցին մի շարք մինիստրներ, պաշտպանության մինիստրը, տրանսպորտի մինիստրը և այլը չմասնակցեցին։ Եվ պետպլանը զեկուցեց, որ կա երկու տարբերակ Նյուվադի Միացյալ Նախիջևանի հետ, և երկրորդը կառուցել են ինչպես հայերեն առաջարկում, որպեսզի Հայաստաններ օգտվեն ճանապարհից։ Ելույթ ունեցավ Սեյիդովը, կառավարության նախագահը, և ասաց, որ այդ առաջարկը փոխում են, որովհետև դա Ֆադեյ Սարգսյանը Նախիջևանցի է, և հարցը գնում են Նախիջևանը հայրենիքի հետ միացնելուն։ Ես էլ պատասխանեցի, որ Բադալ Մուրադյանը և Անտոն Քոչիյանը 1966 թվականին դիմել են Սովետական Միության քաղբյուրո, Կոմունիստական Կուսակցության քաղբյուրո, և այնտեղ ամենախելացի կերպով, ամենապաստացի կերպով ցույց են տվել, որ Նախիջևանը առհասարակ պետք է մտնի Հայաստանի մեջ, և այլ կերպ չի կարող լինի։ Հիմա Սովետական Միության պայմաններում ի՞նչն է խանգարում, որ դա կատարվի։ Եթե անդրադառնալու լինենք Նախիջևանյան մշակույթի հին շերտին, ապա պետք է նշենք, որ Քրիստոսից առաջ երրորդ, երկրորդ, մինչև առաջին հազարամյակները այդ տարածքը, մասնավորապես Նախիջևանի դաշտը և նրա շրջակայքը հնագիտական շերտով հագեցված մի տարածք է եղել։ Ոչ միջնադար, եթե մենք նայում ենք, ապա Նախիջևանյան բնակավայրերը կամ կենտրոններ հանդիսացած գյուղաքաղաքներն ու քաղաքները, օրինակ Ագուլիսը, Ջուղան, Նախիջևանը, Շորոթը և այլ բնակավայրերը հագեցված են եղել ճարտարապետական կոթողային բազմաթիվ հուշարձաններով։ Վերջին տասնամյակում 1998-2006 թվականին Ադրբեջանի աղցապիղծ քաղաքականության շնորհիվ, ազգային, պետք է ասել, պետական ծրագրի պատճառով Նախիջևանի տարածքում վերածվեց հայկական գրեթե բոլոր հուշարձանները, հայկական շերտը։ Դրանք մեր վանքերն ու եկեղեցիներին, խաչքարերը, գերեզմանատները, այնինչ վերաբերում էր հայկականությանը։ Սա խոշորացավալ մի կորուստ էր հայկական մեծ եղեռնից հետո, որը իրականացեց Ադրբեջանի և Նախիջևանի իշխանությունները։ Ադրբեջանցի վանդալների վերջին սխրագործություններից է ջուղայի գերեզմանատան ավերումը, հիմնահատակ։ Գիտեք, որ գերեզմանատունը 3 բլուրների վրա էր տարածվում, և միասին գոնե մինչև վերջերս շուրջ 3000 կանգուն խաչքար կար։ Իհարկե միջնադարի, օրինակ 17-րդ դարի վկայություն կա, որ մինչև 10000 խաչքար է եղել։ Սա է թուրքը, թուրքը դարեր շարունակ մնացել է նույնը, և դա իր կեցության ձևն է։ Այսինքն այն օրվանից, որ եկել է, ձգտում է, ճգնում է, որ այն հողը, որ նվաճել է, ուղղակի յուրացնի, և իր հասկացողությամբ, իր արշինով յուրացնել նշանակում է բնիկների հետքը մաքրել։ Հիմա ջուղայի գերեզմանդոցի տեղում կառուցվել է ռազմական կրակադաշտ։ 1989 թվականի օգոստոսի 11-ին հայաթափվել էր Նախիջևանի ինքնավար հանրապետությունը։ Մոսկվացի նագետ Վալերի Իգումնովը Օձասարի արևմտյան լանջին հայտնաբերեց սեպագիր արձանագրություն, որը մեկ անգամ ևս վկայում էր, որ այդ տարածքը
Եղել է Արարատյան թագավորության մի մասը։ Ակուլիսը Գողթան գավառի շեն քաղաքներից մեկն է, իսկ Գողթան գավառը մեր մշակույթի, մեր ազգային ինքնության կենտրոններից մեկն է, որը դժբախտաբար այս օրերին մեր պետության սահմանների մեջ չի։ Ես ամեն անգամ երեխաներին հիշեցնում եմ, այդ սահմանների ճշտումը ձեր պարտականությունն է լինելու։ Մեծացեք և մտածեք այս մասին, թե ինչու ձեզ մշակութապես, հոգեպես սնող մայրը, Գողթան գավառը ձեր պետականության մասը չի կազմում։ Մտածենք այս մասին։